Հայաստան նախ ուզում եմ այս պահի դրության վարտենիստում ինչ վիճակ է, որովհետև հայտնի դարձավ այսօր, որ սահմաններում որոշակի ներքին հանդումը տեղ ունեցել, խնդիր լարվածություն, վարտենիստում ինչպես է վիճակը։ Վարտենիստ խոշորացված համայնքում վիճակը շատ լավ է, ժողովուրդն ամբողջովին զբաղված են իրենց առօրյա աշխատանքներով, հանդարտ է խաղաղը։ Այստեղ նկարագործներ չկան այստեղ։ Մեր ինչքան որ մենք դիրապետում ենք տեղեկատվությանը և իրավիճակին, բացարձակապես նման բան չկա։ Երեք պարոն Մկրտչյան, ցուցարարները, վարտենիստները փակել էին ճանապարհը և իրենց խնդիրները ներկայացնում, կապված անձնագրային բաժանմունքի փակման հետ կապված, մինչ այդ խոսակցություններ կար տարբեր, որ դրանով նպատակ կա ժողովրդին տարհանել այստեղից, ընդհանուր առմամբ ինչ իրավիճակ է այս հարցով և արդյոք հաջողվեց մարզպետետ քննարկել, հասկանալ խնդիրը, ինչ կետի եք հասել։ Հարգելի լրագրող, այդ խոսակցությունը, որ վարտենիսում ինչ-որ հիմնարկություններ են տեղափոխվում, տարահանվում, բացարձակ, ես կարծեի լկտի սուտը, միանշանակ, նման բան չկա, իսկ անձնագրային հետ կապված մեր համայնքի ազգաբնակությունները, որ կազմակերպված ցույցեր հետ կապված, Գեղարքունիքի մարզպետ պարոն Սարգսյանը եկավ, համայնքի ղեկավարներ հանդիպեց ժողովրդի հետ և ներկայացրեցին ճանապարհային քարտեզը, դրա հետ կապված քննարկումներ են տեղի ունենում, լրացուցիչ, երբ որ հստակ ինչ-որ բան արդեն պարզ լինի, մեր համբնակությունը կիմանա, համդուք կիմանա։ Կոնկրետ նշվեց պարոն, դուք երևի պարոն Սարգսյանի հարցազրույցը լսել եք, որ ասաց, որ համայնքում փորձում են, ամեն ինչ արվում է, քննարկումների արդյունքում, որպեսզի համայնքում ունենան համապատասխան մասնակետը, որպեսզի այդ նույն գործառույթները իրականացվի համայնքում։ Այսինքն բաժանորդը տեղափոխվել է, բայց այստեղ կլինի մասնակից։ Ձևաչափը ես պահին չեմ կարող ասել, քանի որ քննարկման փուլում է, երբ որ վերջնարդյունքում լինի հստակ ճանապարհային քարտեզը, մենք անպայման համ բնակչությանը տեղեկացնենք, համ մեր երկու լրագրողներին։ Հիվանդանոցի մասին ևս խոսակցություններ կան, ասում են հիվանդանոցներ են փակում, նույնիսկ դպրոցի մասին խոսակցություններ։ Հակառակը, հիվանդանոցը ոչ թե փակում, այլ նոր հիվանդանոց է կառուցվում Վարտենիս համայնքում, հիվանդանոց պլյուս դիահերձարան, որպեսզի ժողովրդին ավելի պատճաճ բուժօգնություն տրամադրվի, իսկ ինչ վերաբերվում է, ինչ որ հիմնարկը նշեցիք, ուրեմն ժողովուրդ ջան, բոլոր պետական կառույցների մասին ինչ որ տեղեկություններ կան, ելի եմ ասում, դա բացարձակ սուտ է, չկա նման բան ընդհանրապես։ Իսկ մեծ հաշվում ինչ նպատակով է, թեկուզ անձնագրային բաժանմունքի օպտիմալացումը, ինչու է դա արվում։ Ճիշտ ասած, դե բարեփոխումներ են տեղում մեր համակարգում, ես թվայնացվում եւ այլն։ Ինքը հենց որ համայնքապատկան կառույց չի, դրա համար ես չեմ կարող ավելի մանրամասնել։ Հասկանալի է, պարոն Մկրտչյան, ամեն դեպքում քաղաքացիները գովում են, որ դա լրացուցիչ խնդիրներ է ստեղծելու իրենց համար։ Այս խնդիրները իսկապես առկա են։ Այսինքն մարդկանց մտահոգությունները դեռ չեն ես բարակում։ Մարդկանց մտահոգությունը, եթե պետք է ընդհանրապես սպասարկում չիրականանա, իհարկե տեղին են, բայց շեշտվեց, որ մարդկանց սպասարկման հետ կապված մարդկանց կյանքում ոչ մի բան չի փոխվելու։ Հիմա բարեփոխումներ են տեղում, սպասենք տեսնենք այդ բարեփոխումները ինչ ճանապարհում են տեղի ունենում, այդ ժամանակ նոր կարող եմ ես ինչ-որ մեկնաբանություն տալ։ Որպես սահմանադրված բնակավայր, ինչ փոփոխություններ են արվել այս պատերազմից հետո և ինչ ամրաշինական, այսպես ասեմ, անվտանգային համակարգեր են ներդրվել։ Ես իրավասություն չեմ անվտանգային առումով ինչ-որ հարցերի պատասխանել, երբ այդ հարցերով կարող եք դիմել պատկան մարմիններին, բայց որպես սահմանամերձ խոշորացված համայնք, ես կարող եմ ասել, որ բազմաթիվ սուբվենցիոն ծրագրեր են իրականացվել տարբեր ոլորտներով, ասֆալտապատման աշխատանքներ իրականացվել, ոռոգման ցանցի կառուցում, խմելու ջրագծերի կառուցում, ինչպես նաև պետական որ մայրուղու մասին է խոսքը, դեպի Վարտենիս մուտք գործող ճանապարհը այս տարի հիմնովին կվերանորոգվի, դեռ բարձրացման աշխատանքներ կան, հիմնովին կվերանորոգվի, իսկ ինչ վերաբերում է առաջնային սուբվենցիոն ծրագրերը, ըստ առաջնահերթության ենք ունենք խմելու ջրի խնդիրներ, որոնք առաջնահերթությամբ լուծում ենք, ունենք ոռոգման ցանցի խնդիրներ, որոնք լուծում ենք, ասֆալտապատումը իրականացնել Վարդենիսի երկու փողոցում, Խաչիկ Ստեփանյան և Ռոմանի փողոցի, այս տարի Վիկտոր Համբարձումյան Գայի փողոցները, ինչպես նաև ձեր նշած գլխավոր մայրուղու ճանապարհը, բոլորը հերթականությամբ իրականացվեն, ու նաև մանկապարտեզ ունենք, նաև երեք մանկապարտեզի կապիտալ հիմնանորոգում սուբվենցիոն ծրագրերով,
համայկական ծրագրով, պետական ծրագրերով ունենք բանավան թաղամասի մանկապարտեզի կառուցումը, որը մայիս ամսին կվերջացնենք ամբողջովին, մայիս-հունիս ամիսներին կվերջացնենք, ինչպես նաև պետական ծրագրերով դպրոցաշինությունը իրականացվում համայնքում, այս տարի նույնպես նախատեսված է դպրոցաշինության աշխատանքներ, ծրագրերը իրականացվում են, բնականոն աշխատանքը տեղի ունենում համայնքում, որպես սահմանամերձ համենք, նա էլ տարբեր նաև աջակցություններ կան, հիմա ես դրանց մասին որ խոսամ երկար կտևի, բայց այն ախտանգի տեմպեր ինչ վիճակում է պարոն Կրճանյան, այս այս պահիդրությամբ, ես կարողացել կայունեմ, բայց հստակ թվերով ճիշտ ասած չեմ կարող տրամադրել տեղեկատվություն, որտեղ չունեմ այդ տեղեկատվությունը։ Թվերով չէ, տենդենցիա ինչ է, ավելի շատ են գնում, թե… Իմ կարծիքով էլ եմ ասում, կայուն։